Այժմ ձայնը տրվում է ծառուկյան խմբակցության պատգամավոր Վահե Էնֆիաջյանին։ Խնդրեմ, պարոն Էնֆիաջյան։ Շնորհակալություն, հարգարժան պրոֆեսոր, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, իրականում մարդու իրավունքների հիմնահարցերը Հայաստանի Հանրապետությունում շատ մեծ կարևորություն ունեն, և չնայած որ ժամանակը քիչ է մնացել, այնուամենայնիվ կփորձեմ հնարավորինս հակիրճ, բայց կարևորագույն հիմնահարցերին անդրադառնալ։ Պարոն Թաթույան, դուք ձեր զեկույցում նշել եք, որ շուրջ 5113 դիմումներ եք ստացել, և ամենատարբեր բովանդակությամբ։ Այդ 5113 դիմումների մեջ դուք ստացել եք թե բանավոր, թե գրավոր տեսքով դիմումներ։ Ես կուզենայի, որպեսի դուք այս ամբիոնից, երբ որ դուք հնարավորություն եք ունենալու արդենից խոսելու, ի վերջո նաև վիճակագրություն կարողանաք ներկայացնեք ոչ միայն զեկույցի տեսքով, այլ իրականության մեջ, Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը քանի հարց է կարողացել ի վերջո լուծում տալ և կարգավորել։ Մենք բարձր ենք գնահատում այն մեծ ջանքերը, որոնք որ դուք գործադրում եք այս գործառույթները իրականացնելիս, բայց ըստ իս մարդու իրավունքների պաշտպանության երաշխավորության համար երկու հիմնական ուղղություններ կան։ Դա առաջինը ժողովրդավարությունն է, և երկրորդը օրենքի գերակայությունը։ Այս ամբիոնից հնչեցին մտքեր և համեմատություններ Ադրբեջանի Հանրապետությունում տիրող իրավիճակի մարդու իրավունքների հիմնահարցերի հետ կապված։ Հարգելի գործընկերներ, ըստ էության, ընդհանրապես որևիցե համեմատության եզրեր մենք չունենք հարևան Ադրբեջանի հետ, այս հիմնահարցերի հետ կապված հատկապես։ Ես ուզում եմ մի քանի կետերով անդրադառնալ Հայաստանի Հանրապետությունում տիրող իրավիճակի մթնոլորտի հետ կապված, հնարավորինս հակիրճ կներկայացնեմ, ակնկալելով նաև ձեր կողմից հակիրճ, բայց ստեղծված իրավիճակի ձեր տեսանկյունը և ինչպես եք պատկերացնում հարցերի լուծումը։ Հայաստանի զորամասերում զինծառայողների հիմնախնդիրների հետ կապված կուզենամ անդրադառնալ, որովհետև մի շարք հիմնախնդիրներ կան։ Իրացված տարածքների բնակիչները տասնամյակներ արդեն կարելի է արձանագրել, հազարից ավել Հայաստանի Հանրապետության բնակիչներ, այնուամենայնիվ նրանց իրավունքները ոտնահարված, իրացված տարածքների մասին է խոսքը գնում, և այն մարդկանց, ովքեր իրենց սեփականության իրավունքը չեն զիջել, բայց մնում են այդ իրացված տարածքների հարակից տարածքներում։ Կալանավայրերի հիմնախնդիրներին կուզենայի, որպեսզի ավելի խորքային անդրադառնաք, որպեսզի ավելի հստակ դուք ներկայացնեք, անցած տարիների ընթացքում մենք մի քանի անգամ առիթներ ունեցել ենք կարևորագույն հիմնախնդիրների անդրադառնալու։ Նախ, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ նրանք կալանավորներ են, պատիժ են կրում, բայց անձի արժանապատվության հիմնահարցերը պետք է բարձր մակարդակի վրա լինեն, և գաղտնիք չէ, որ մենք ունենք կալանավայրեր, որտեղ 3 հերթապահությամբ են նրանք քնում և իրենց հանգիստը անցկացնում։ Կալանավայրեր ունենք, որ բուժ օգնություն որպես այդպիսին չի իրականացվում, և 24 ժամվա այս ծառայությունը ըստ էությամբ կալանավայրերում չկա։ Որպեսի խոսքերս ավելի հիմնավոր բնույթ կրեն, ես մի հատ փոքր ընդհանուր առմամբ պաշտոնական տվյալներ նաև ներկայացնեմ 2016 թվականի ժամանակահատվածում։ Քրեակատարողական հիմնարկներում հիվանդությունից մահացել է 22 բանտարկյալ։ Ընդհանուր առմամբ 2011 և 2016 թվականների ընթացքում շուրջ 160 բանտարկյալ։ Սրանք թվեր են, որոնք որ ըստ էության մտահոգիչ են, և մենք պետք է ոչ միայն մտահոգվենք, այլ կոնկրետ գործնական քայլեր իրականացնենք։ Աշխատողների իրավունքների հետ կապված, որ մեր երկրում լավագույն դեպքում մեր երկրի քաղաքացիները աշխատանք ձեռք բերելու պարագայում, նրանցից շատերը չունեն աշխատանքային պայմանագրեր։ Շատ աշխատանքի վայրերում կիսաստրկատիրական կարգեր են տիրում, և ըստ էության օրենքով սահմանված նրանց հանգիստը չի էլ կազմակերպվում պատշաճ կերպով։ Կուզենայի անդրադառնալ նաև կանխարգելող միջոցառումներին, որը որ կարող է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը իրականացնել, գաղտնիք չէ, որ նաև 2016 թվականի ժամանակահատվածում բազմաթիվ դժգոհության մեր երկրի քաղաքացիների կողմից այս կամ այն խնդրի հետ կապված բողոքի ակցիաներ իրականացվեցին, հավաքներ և հանրահավաքներ տեղի ունեցան, և դրանց հետ կապված ըստ էության դուք էլ եք տեղեկացված եղել նախորոք, որն է խնդիրը, որ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի կողմից ներկայացուցիչները ներկա չեն գտնվում այդ հավաքների ժամանակահատվածում, որպեսզի մարդկանց իրավունքները պաշտպանեն, և հնարավոր այն զարգացումները, այն տհաճ դրսևորումները, որ եղել են և համացանցում
100,000-ից ավել նաև դիտողականություն են կարողացել ապահովել ոստիկանների, քաղաքացիների, լրագրողների միջև այս տարաձայնությունների հետ կապված կարողանան ըստ էության կանխարգելող ծրագրեր իրականացնել։ Եվ գիտեք ինչպես, կարող են հնչել գեղեցիկ խոսքեր, գեղեցիկ զեկույցներ, բայց ըստ էության ունենք ոտնահարված մարդու իրավունքներ։ Շնորհակալություն։